Երբ որ աշակերտները մոտեցան ու ասեցին Տեր Հիսուս, մեզ աղոթեր սովորեցրու։ Այս տեղերը մենք բոլորս գիտենք, աշխարի բոլոր Քրիստոսին հավատացող մարդիկ այս ինչ որ պիտի կարդամ անգիր գիտեն։ Ընդհուպ անհավատ մարդիկ նրանք էլ գիտեն, ուրիշ ազգերի մարդիկ էլ գիտեն։ Եվ աշակերտներն ասեցին Տեր, մեզ աղոթեր սովորեցրու։ Եվ 6-րդ գլխի 9 համարից այսպես ասկսում։ Հայր մեր, որ երկնքումն ես, սուրբ լինի քո անունը, քո արքայությունը գա, լինի քո կամքը, ինչպես երկնքում, այնպես երկրից վրա։ Մեր ամեն օրվա հացը տուր մեզ այսօր, և թող մեզ պարտքեր, ինչպես մենք թողում ենք մեր պարտապաններին, և մի տանի մեզ փորձության, այլ ազատիր մեզ չարից, որովհետև քոնն է թագավորությունը և զորությունը, փառքը, հավիտյանս, ամեն։ Ձերներ, սա մեր ամբողջ քրիստոնության աղոթքն է, որ բոլորն էլ կապ չունի ինչ հարամվանության է, բոլորն էլ հայլ մեր աղոթքը գիտենք, երգում ենք, ասում ենք, և Տերը այսօր աշակերտներն ասին, մեզ սովորեցրու։ Եվ ինչ սովորեցրեց, հայր մերը սովորեցրեց, և հայր մերը ասում է ամբողջ խորությամբ, երբ որ նայում ենք, շատ խորը բաներ ասում, բայց անմիջապես ես ուզում եմ ամենակարևոր բանին անդրադառնալ։ Երբ որ ես խոսքերը վերջացրեց, անմիջապես տեսեք շարունակությունն ինչ ասում, որովհետև եթե դուք մարդկանց իրանց հանցանքները թողեք, ձեր եկավոր հայրն էլ ձեզ կթողի։ Եթե դուք մարդկանց չեք թողի նրանց հանցանքները, ձեր հայրն էլ չի թողի ձեր հանցանքները։ Անմիջապես աշակերտներին սովորացրեց, հայր մեր, որ ինք երկնքում ես, հենց վերջացրեց, էլ բարդ չի ասեմ, ուրիշ խոսք չի խոսեմ, որից է միատուղություն չի ասեմ, գիտեք ինձ փառավորեք, չի ասեմ հրաշքներ, զորություններ գործեք, էս արեք, էն արեք, անմիջապես շեշտում է, եթե դուք ներեք, թողեք ձեր պարտապաններին, ձեր երկնավոր հայրն է ձեզ պիտի թողի, եթե դուք չներեք, ձեզ չի ներվելու։ Շատ մեծ կարևորություն ու կարևոր շեշտ, քուրեր եղբայրներ, ներման վրա։ Այսօր ամեն ինչ, որ մարդկության կյանքի մեջ տեղի ունենում, պատճառը մեկն է, որ մարդը չի կարողանում ներել։ Պատերազմը, վեճը, ամեն անարգանքա, խապկանքա, թալանա, մարդասպանությունա, գողությունա, ինչ կա բոլորը, նրանից է գալիս, հիմքը բոլորի նա է, որ մարդը իր ներսում չի կարողանում ներել, չի կարողանում տանել, չի կարողանում համդուրժել, չի կարողանում համբերել, որտեղ իր եսին անարգանքա եկե, իր պատվին, իր փառքին անարգանքա եկե, իր անունին ամոթա եկե, իր քեֆին քեֆ եկե։ Մենք լա բերեք նայենք, այսօր մենք եկել ենք Տիրոջը, ես 30 քանի տարի է, ամեքը ստեղ կան, ինձանից 5 քուրեր էլ կան, 40 ու ավել, նորեր էլ կան, հլա բերեք մի հատ նայենք, Շեղորդ ջան, այսօր մենք որ աղոտք ենք անում, այսօր մենք որ գալիս ենք Տիրոջը, գիրքը կարդում ենք, չգիտեմ, ծառայում ենք, երգում ենք, քարոզում ենք, գործեր ենք անում հոգևոր, այդ հարցը մեր մեջ լուծված է թե չէ։ Գիտեք, մեր բոլոր դժբախտությունների, մեր բոլոր անհաջողությունների, մեր բոլոր հոգևոր տկարությունների հիմնական պատճառը, ամենագերագույնը սա է, եւ որ մենք չենք կարողանում ներել, չենք կարողանում համբերել, չենք կարողանում տանել։ Եվ գիտեք, քուրեր եղբայրներ, ամենաշատը մենք ումից ենք նեղվում ու վիրավորվում, ամենաշատը մենք նեղվում ու վիրավորվում ենք մեր ամենամտերիմներից, մեր ամենահարազատներից, մեր ամենամոտիկներից, ումից որ մենք ավելի շատ ակնկալիք ունենք, քան ստեվորից է մեկից։ Եթե ինչ-որ մի հատ անծանոթ մեկն է, ես նրանից այդքան չեմ նեղանում։ Եթե ինչ-որ մեկն է, որին որ ասենք, ես նրանից ակնկալիք չունեմ, ես նրանից չեմ նեղանում։ Օրինակ, ես ունեմ հարևաններ, բարեկամներ, հիմա ասենք իմ տեղը նեղա, եթե մի հարցում նեղա, ում եմ դիմեմ առաջի հերթին։ Ումից որ գիտեմ, եթե դիմեմ ինքինս կոգնի։ Եթե գիտեմ, որ պետք այն մարդին ասեմ, որ ինչ պետք չանի, հիմար չեմ գնամ ասեմ։ Եվ որ ես դիմում եմ նրան, ումից որ ես ակնկալիք ունեմ, որ պետք աստանամ ակնկալիք ունեմ, բայց ինչ եմ անեմ։ Եթե նա ինձ մերժում է, ես արդեն վիրավորվում եմ, ոնց, ես սպասում էի, որ ես մարդը պետք այս բանն ինձ համար անի, ես ոնց աչարավ։ Այսինքն ինչ տեղ ունեցավ, տեղ ունեցավ իրական մի երևույթ,
որ իմ իրական էությունը հայտնվեց ինձ, որ իմ հին էությունը, էգոն, եսը վիրավորվեց, ոնց ինձ ես բանը չարեցին, պետքան էր ու չարեց, բա ես իրան արել եմ, է, բա ես եմ արել իր համար, էն եմ արել, էն եմ արել, կյանքս եմ դրել, ամեն ինչ արել եմ, ոնց կլի, հիմա ինքը ինձ մերժի, ասեմ քուրեր եղբայրներ, հեշտ չի ներելը, եւ կնոջից ծնված մարդը չի կարա ների, մարդ, որը որ վերստին ծնունդ չունի, այդ մարդը չի կարա ների, դա անհնարին է, որովհետեւ հին մարդի բնույթը, նրա էությունը էգոն, ամբարտավան, հպարտ, գոռոզ, դիվական էությունից ծնված մեղանչական բնույթով մարդ է նրա հին էությունը, եւ նա չի կարող ները, չի կարող համբերի, չի կարող համդուրժի, որովհետեւ Եդեմի պարտեզի մեջ ինքը ժառանգեց այդ սատանայի բնույթը, եւ այդ բնույթը մինչեւ մեր հին էությունը, մինչեւ մեր մեռնելու, ֆիզիկապես մեռնելու վերջի օրն էլ նա մեզ հետ պետք է լինի, եւ առակած գրքի մեջ այսպես է գրած, ասում եմ մարդու փառքը հանցանք ներելն է, մարմնավոր մարդի, վերստին չծված մարդի, ասուն չհանդիպած մարդի փառքը, հարստությունն է, պաշտոնն է, եսն է, դիրքն է, ունեցվածն է, իրան գով են, մեծար են, փառավոր են, բայց հոգևոր մարդու, վերստին ծնված մարդու փառքը, ասում է հանցանք ինչն է, ներելն է, գիտեք ով է կարմների, եղբայրներ, քուրեր, ով որ ինքը իրան ճանաչում է, եթե ես ինձ չեմ ճանաչում, ես չեմ կարող իմ դիմացինին ներեմ, իսկ ես ինձ ճանաչելու համար պետք է հանդիպեմ տիրոջը, եթե մարդը Հիսուսին չի հանդիպել, ժողովուրդ ջան, նա չի կարա ների, եթե ինքը իրան չի ճանաչում, եթե ես մարդ իրան չի հանդիպել, չի ճանաչում, նա ինչ կարա ների, լնայք Սուրբ Գրքի մեջ մենք տեսնում ենք շատ մարդկանց, Սավուղը, երբ որ առաջի թագավորը դարավ Իսրայելի, երբ որ Սամուելը հանդիպեց, նա ասավ, գիտես Տերը քեզ ընտրել է, Տերը քեզ օծել է, պտի օծի, թագավոր ասավ, ես ով եմ, չէ ասավ, Տեր ասպար, չեմ կար ասավ, իմ ազգուտոհմ ասավ, Բենյամին ամենապուճուրն է, Իսրայելի տղեքի 12-րդ տղեն ամենափոքրն է, Բենյամինի մեջին էլ իմ ազգուտակը այդ ամբողջ ցեղի ամենանվաստն է, ամենափոքրն է, ես էլ այդ տան ամենապուճուրն եմ, այսինքն հնեին մարդ իր սրտի մեջ վստահ համոզված էր, որ ինքը Իսրայելի ամենանարգված մարդն է, որտեղ իր ազգուտակ ամենափոքրն էր Բենյամինը, Բենյամինի մեջ ամենափոքրն է իր հորտունն էր, իր հորտան ամենափոքրն էլ ինքն էր, էշերը կորել էր, փոքր տղեներ գնացել էր էշերը գտնելու, բայց ինչ տեղի ունեցավ, ընդամենը մի երկու տարվա մեջ ես մարդը փոխվեց, ես մարդը, որ ինքը մտածում էր ինքը ամենափոքրն է, եւ դա ինքը գիտեր, բայց ինչ տեղ ունեցավ, ես մարդի մեջ մի հատ բան բարձացավ, եւ որ թագավոր օծվեց, իրա եսը, էգոն իրական երևաց, իրա իրական դեմքը հայտնվեց, եւ ես մարդը զանց արավ տիրոջ խոսքը, եւ երբ որ եկավ գնաց Սամուելը հանդիմանեց, Սամուելին ինչ ասեմ, Սամուելն ասում է, քու թագավորությունը պատրվեց, ասում է, լսի Սամուել, ասում է, դե լավ, պատրվեց, լավ էլ թագավոր չեմ, ոչինչ, արի իրար հետ գնանք ասում զո մատուցանի, որ ես ժողովուրդը տենամ, որ Աստված իմ հետ է, ես մարդին չեր հետ աշխրեմ, որ Աստված իրանից գնացել է, ես մարդին չեր հետ աշխրեմ, որ ինքը արդեն Աստուց հեռացել է, մարդիկ, որ չմտածեն հանկարծ, որ ես մարդի հետ Աստված չկա, բայց հլա բերեք Դավթին նայենք, ժողովուրդ ջան, ով էր ես մարդը, Դավթի ֆիզիկապես գործած մեղքերը ավելի ծանր են մարդկային տեսակետից, քան թե Սավուղի, բայց ես մարդը, երբ որ Նաթանն եկավ, ասավ, գիտես ինչ, դու ասավ, ես բանն արել ես, պտի մեռնես, ինչ արավ Դավիթը, քուրձը հակավ, մոխիրը գլխին դրեց, ուր գնաց, Աստուն, դուս եկավ ժողովրդի մեջ ու Աստուն գնաց, որտե՞ղ մարդիկ, ես
Մեղավոր մարդ եմ, ես անցանք եմ արել, ես մահվան արժանի մարդ եմ, եւ գնաց Տիրոջ տուն, եւ մարդիկ տեսան, որ ինքով է, բայց այսօր ինչ է տեղ ունենում, ժողովուրդ ջան, մենք որ մեզ չենք ճանաչում, չենք տեսնում մենք ով ենք, չենք կարող դիմացինիններ ենք, չենք կարող տանենք, չենք կարող համբերենք, Սաղմոսերքի մեջ գրված է. Ասումա դու ինձ հավասար մեկն ես, եթե ուրիշ մեկն աներ կհամբերեի, բայց դու ինձ հավասար մեկն ես, իմ հետ Աստծո տուն ես գալի, աղոթք ես անեմ, դե բնական է, որ ակնկալիքը ավելի շատ է իմ մոտերումից, քան թե մյուսից, բայց ինձ մերժելա, ես իսկ կպելա, ոնց ինձ, բայց ես ով եմ, դու գիտեք ես ինչ արեցիք ինձ, դու ինձ խայտառակ արեցիր, եղբայր ջան, ժողովրդի մեջ ինձ ասիր աշկիդ վերևի նուն կա, այսինքն ինչ տեղ ունեցավ, իմ իրական պատկերի հայտ եկավ, նայեք քուրեր եղբայրներ, ասում եմ, եթե դուք չներեք, ձեզ չի ներվելու, անմիջապես ուրիշ խոսք չի ասեմ, եւ որ տուն գնացեք նայեք, ես քանի շաբաթ է, ես Մատթեոս Ավետարանի 5 գլուխներն եմ անընդհատ սրա վրա մտածում ու խոսում, այսօր ինչքանով ենք մենք կարողանում ներել, երբ կարա մարդների, նորից եմ ասում, երբ որ վերստին ծնվի, կապ չունի, քանի տարվա հավատացյալ ես, ես էլ քո հետ միասին, կապ չունի ինչ հոգևոր պաշտոններ, կոչումներ ունես, կապ չունի ինչքան բարեգործություններ ես արել, նյութական զոհեր ես արել, ինչքան ծառայություններ ես անում, ինչ էլ անես, ոչ մի կապ չունի, որտեղ հստակ ասում են, եթե դու չես ներեմ, քեզ էլ չի ներվում, երբ ենք մենք կարողանում ներել, նորից եմ ասում, երբ որ մենք վերստին ծնված ենք, վերստին ծնված մարդու հատկություն աներելը, աշխարհի մարդի փառքը իրա եսն է, իրա դիրքը, անունը, ունեցվածքը, չգիտեմ ինչը, պարծանքը, ինչերի մեջ, բայց Սուրբ Գիրքը ասում է, հոգևոր մարդի փառքը հանցանք ներելն է, դա համար քուրեր եղբայրներ, այսօր մի որ պետքա կանգնենք աղոթքի, ես չեմ ուզում երկարացնեմ, մի հատ հլա հարց տուր, դու կարում ես ներես, քու մարդին, քու կնգան, քու երեխուն, քու ծնողին, քու խնամուն, քու բարեկամին, քու քույրիկին, քու եղբորը, քու սպասավորին, քու կողքի կանգնողին, եթե որից է մեկի դեմ բան ունես, դու ասում ես գործ չունես, ինչ ուզում անես, ասում ամարմին տե կտոր կտոր անես, ունեցվածքը տաղքատներին բաժանես, եթե այդ սերը չունես, իսկ Սուրբ Գիրքը ասում սերը բազում մեղքեր ու անցանքների ինչ անեմ, ծածկում, եթե չունես, ինչ էլ անես դժող քեզ գնալու, ես էլ եմ նույնն իմ հետ պետք ալի, եթե մտածում ենք լավ էկուցելոր բան կլի, չի կարալի, ժողովուրդ ջան, եթե մտածում եմ, որ գիտես, բա գիտես ինչ այմ գլուխը բերե, բա դա արժանա ներվելու, ինչ ուզմա բերվի, եթե ես ինչ ճանաչում եմ, որ ամենափոքրն եմ, ամենանպետքն եմ, ամենահետինն եմ, ամենավերջինն եմ, որտեվ ավետարանը սա ասում, ու ես տեսել եմ Տիրոջ լույսով իմ ներսը, ես ով եմ, այդ ժամանակ ես իմ դիմացինի անցանք ինչ եմ անում, ծածկում եմ, բայց եթե սրտիս մեջ ինչ-որ մեկի դեմ բան ունեմ, ես խապեպայի մեկն եմ, իմ առած ոչ մի բան էլ չի անցնում, ու ասում եթե գործ չունեմ, նորից եմ խնդրեմ, որ տուն գնաք, մի հատ վեր կալեք, Մատթեոս Ավետարան 5, 6, 7-8 գլուխները կարդացեք, ոչ թե ինձ կարդացեք ու պլան տվեք, հլա մենք կարդալուց մի հատ խոսքի վրա ուշադրություն դարձրեք, հլա բացեք ձեր սրտեր Աստծո առաջ, Սուրբ Հոգու ասա, Տեր Աստված, այսքան տարի հավատացյալ եմ, հլա մի կոմ ես անգիր գիտեմ, ես անգիր չեմ ուզում, հլա ինձ օգնի հասկանամ, ես ինչ ես ուզում ասես, ես խոսքերի հոգին հասկանամ, հլա դες ինչ կանի Տերը սրտիդ մեջ, եթե Տիրոջ սիրում ես, իսկ եթե ամբարտավան գոռոզ մեկն ես, մտածում ես, որ կաս դու ես, չկաս դու ես, ամենասուրբը դու ես, ամենաիդեալականը դու ես, վայ քեզ, սխալ ես մտածում, թե կմնաս վերջում է կորուս կնաս, կանգնենք աղոթքի, մեր տիրունական հար մերով պետք է սկսենք մեր այսօրվա պաշտանմունքը, խնդրենք, որ Սուրբ Հոգին օգնի մեզ բոլորիս, որպեսզի այսօր որ եկել ենք, այն ինչ որ Աստված պետք է խոսի եղբայրների շուրթերով, նախտեր իրանց սովորացնի, հետո մեզ բոլորիս, որպեսզի ստեղից ոչ մեկը սպարապ ու դատարկ չդառնանք, սկսենք.